Դուք բոլորը լրագրողներ եք, Դավիթ Խաժակյանը Երեկամբյունից բացահայտել է քաղաքապետարանում տեղի ունեցած պաշտոնական կեղծիք։ Կարող եք ասել, ուր է դրա լուսաբանումը։ Չկա, բայց կա ինչ-որ այլ լուսաբանում քաղաքապետի ծիծաղի եւ այլ հարցերի վերաբերյալ։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, եթե հանրային ընկալումը, Էտա, որ ավականին, ավականու անդամը, պետքա պաշտոնական կեղծիքը, այսինքն ծամած դնի դատախազության բերան, ասի եսա, սենց ա տեղի ունեցել, ու դա չլուսաբանվի, որտեղ դա հետարքի չի մարդկանց, ուրեմն ավելի լավա չմասնակցենք, հա, ուրեմն եկեք դուրս գանք, երբ որ քաղաքապետ օրինակ ծիծաղում էր մարդու ելույթի վրա, մի հատ կամերա ցույց տվեց իրան ծիծաղելուց, ոչ մի կամերա ցույց չի տվել, Մարդկանց ընկալման մեջ եղել հետևյալը, որ ավականու անդամը օդից իրան ձեր չեն առնում նաև ելույթի ընթացքում, օդից ինքը բանա անում։ Հասկանում եք? Հա, հետեաբար, երբ որ ասում եմ մեդիան, դուք միանգամից բան եք անում, ինքնապաշտպանական բանի մեջ եք։ Ես հարց եմ տալիս, նկարել եք քաղաքապետին, որ ինքը հրհրում էր ավականու ելույթի, ձայնը պետք չի, նկարել եք իրան, չեք նկարել։ Հիմա եկել եք Նայեք, տրենդը, այսօր տրենդը, Տաթևիկ ջան, տրենդը այսօր սա է, այսօր տրենդը այն է, որ թիրախավորվեն ավականու անդամները և սրբադասվեն իշխանության ներկայացուցիչները, և դուք այդ տրենդի մեջ եք։ Ես այդ տրենդը դա եմ, բայց եթե չեք նկարել։